Ռոբերտ Քոչարյանը քարոզարշավի ողջ ընթացքում փորձում էր ուժեղ տղայի իմիջ ստեղծել, իր թիմի մոտ փորձում էր տպավորություն ստեղծել, որ ինքը ամենակարող է, ինքը հաղթող է եւ այլն։ Ընտրությունները վերջ դրեցին բոլոր այդ միֆերին եւ Քոչարյանը պարտվելով վերածվեց շարքային ընդդիմադիրի։ Վստահաբար Քոչարյանը որպես քաղաքական գործոն այլևս գոյություն չունի։ Նրա թիմը շուտով պառակտվելու է, ավելի ճիշտ արդեն պառակտվել է։ Դեռ հունիսի 20-ի գիշերը այդ թիմը պառակտվեց, երբ սկսեց իրարից հաշիվ պահանջել ցածր արդյունքների համար։ Լուրեր են շրջանառվում, որ Քոչարյանը նաև սկսել է հետ պահանջել իր տված գումարները որոշ շտաբի պատասխանատուներից։ Քոչարյանը երբեք չի եղել և չի էլ լինելու քաղաքական գործիչ, քաղաքական գործոն, իսկ այսօրվա նրա հայտարարությունները պարզապես հուսահատության և պարտության դրսևորում էր։ Ոչ Քոչարյանը, ոչ էլ որևէ այլ քաղաքական ուժ չեն կարող քաղաքական պայքարի միջոցով կրկին անգամ հասնել արտահերտ ընտրությունների, դա բացառված է։ Դեռ ավելին, այս ընտրություններում պարտված ուժերը, որոնք ներկայացված են խորհրդարանում, աստիճանաբար դուրս են մղվելու քաղաքական դաշտից և արժանանալու են ներկայիս խորհրդարանի ընդդիմադիր ուժերի ճակատագրին։ Գրառումը կատարել էր Ժողովրդավար Հայաստան Facebook-ի էջը։ Ռուզան Ասատրյանը գրել է Սամվել Բաբայան, մեր ռազմական ուժի վերջին մոհիկանը։ Մամուլը հեղեղված է մեր հերոսական հաղթանակի խորհրդանշան գեներալ Սամվել Բաբայանին Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար նշանակելու մասին լուրերով։ Շատ եք ուշացել, պարոնայք։ 2018 թվականին ես բաց նամակ ուղարկեցի երկրի նոր վարչապետին, նշելով, որ հզոր պետություն ունենալու համար հզոր բանակ է պետք ունենալ, իսկ հզոր բանակ ունենալու համար անհրաժեշտ է պրոֆեսիոնալ, քաջասիրտ, ազգային անվտանգության նվիրյալ հզոր պաշտպանության նախարար, հանձինս Սամվել Բաբայանի։ Չարվեց և արդյունքը տեսանք։ Նույնաբովանդակ երկու բաց նամակ եմ հղել Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանին, եթե չեմ սխալվում հոկտեմբերի սկզբներին։ Պատերազմի բանակի ղեկավարությունը մեկ գեներալի, այն է Սամվել Բաբայանին վստահելու վերաբերյալ։ Շատերը սեփական շահը գերադասելով ոչ թե հայերիս ու Հայաստանի, նամակներ հղեցին ինձ, փորձելով հերթական անգամ հեր հյուրանքներով կրկին նսեմացնել քաջասիրտ հայորդու անբասիր նվիրումը իր ժողովրդին։ Չմոռանանք, թե ինչ արվեց այդ օրերին Ջալալ Հարությունյանի ու նրա տեղակալների հետ։ Այո, այս պատերազմն էլ փառքով կպսակեր հայ ժողովրդի հերոսական ոգին, ոչ թե այսօրվա նման նսեմացած կլինեինք, եթե ժամանակին Սամվել Բաբայան իրական հերոսին վստահվեր երկրի պաշտպանության ղեկը։ Չարվեց։ Հազարավոր զոհեր, հաշմանդամներ, անհետ կորածներ և գերեվարվածների գեհենային իրավիճակներ, տարածքային կորուստ և ամենածայրահեղը Սյունիքի նկատմամբ գիշատչային ծրագրերը, որոնք ուղեկցվում են Ալիև Էրդողան թուրքական մառազմներով և աշխարհի գերտերությունների շահերով։ Նոր իշխանություն է ձևավորվում, հայ ժողովուրդը այլևս ի վիճակի չէ նոր կորուստ և բավ է նրան խապել։ Եթե ուզում եք աշխարհի քարտեզից չջնջվի մեծ և հզոր Հայաստանի հազարամյակների այս փոքրիկ մասունքը, բոլորիս Հայաստանը, այո, պաշտպանության նախարար պետք է նշանակել միայն Սամվել Բաբայանին։ Ափսոսացեք, հայոց ազգին, գոնե այս անհույս իրականության մեջ մի փոքր լույսի շող թող լինի հայ ժողովրդին ապրելու և արարելու նոր լուսաբացներ ակնկալելու համար։ Առանց զլանալու հնարավորություն տվեք, որ հայ ժողովուրդը շտկի իր կորացած ողնաշարը։ Պատիվ ունեցեք, Բաբայան պլուս միլիոնատերեր և մենք կունենանք հզոր բանակ։ Մտածեք, քանի ուժ չէ։ Կադրերն են որոշում երկրի ճակատագիրը, հայ ազգը իմաստուն զավակների պակաս չունի, անկախ թիմ կոչվածից անհրաժեշտ է բաց չթողնել ոչ մի կարող ու նվիրյալ ուժի, քանզի վիրավոր է երկիրս ու շրջապատված տարածքներ խժռող սոված գիշատիչներով։ Խնդիրը ազգային պաշտպանվածությանն է վերաբերվում, որևէ միտումնավոր գրառում իմ աչքից չի վրիպելու, չքաղաքականացնեք, գրել է Ռուզան Ասատրյանը։ CVKM կայքը գրում է, այդ ասաբնյակները լրիվ օրինականացված են, հավատացնում եմ ձեզ, բայց դրանց այդտեղ գտնվելը չի կարող տրամաբանական լինել, Վլադիմիր Վարդանյան։ Կա մի արտահայտություն, իրավախախտումից իրավունք չի կարող ծագել, հետևաբար ինքնակամ կառույցները չպետք է դառնան օրինական, սա կանոն է, բայց կանոնից կա բացառություն, որը հիմնավորում է այդ կանոնի ճշմարտացիությունը։ Հունիսի 30-ին հրավիրված ԱԺ արտահերտ նիստում հայտարարեց ԱԺ պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը։ Նա նշեց, որ ինքնակամ կառույցների դեմ, այո, պետք է պայքարել, բայց մենք ինչու ենք
պայքարում հետևանքի դեմ ոչ թե պատճառի։ Ինքնակամը մի բան է, տգեղը այլ բան։ Կարող է լինել ինքնակամ գեղեցիկ շինություն եւ տգեղ օրինական շինություն։ Այդ ասաբնյակները լրիվ օրինական են, հավատացնում եմ ձեզ, բայց դրանց այդտեղ գտնվելը չի կարող տրամաբանական լինել։ Եթե մենք այս նախագիծն ընդունենք եւ դրա ուժի մեջ մտնելը 2022 թվականի փետրվար տանենք, սնկի պես աճելու են ինքնակամ կառույցները։ Կայքը նաև գրել է, այս նախագիծը պետական և համայնքային հողի վրա ինքնակամ կառույցներ տեղադրելու սողանցքի դեմ է, Նիկոլայ Բաղդասարյան։ Նախագիծը վերաբերում է բացառապես պետական և համայնքային հողի վրա ինքնակամ կառույց կառուցելուն։ Դուք պետք է պատասխանեք մի հարցի, կողմեք թե դեմ ինքնակամ կառույցներին։ Հունիսի 30-ին հրավիրված ԱԺԱ արտահերտ նիստում հայտարարեց իմ քայլը խմբակցության պատգամավոր Նիկոլայ Բաղդասարյանը։ Նա նշեց, այս պահին կարող է ինչ-որ մեկը ինքնակամ կառույց տեղադրել ազգային ժողովի դիմաց, հայց ներկայացնի դատարան, դատարանը հայցը վարույթը ընդունելով ավտոմատ կասեցնում է որոշումը, որով պարտավորեցնում է տվյալ ինքնակամ կառույցը ապա մոնտաժել եւ մինչեւ դատական ակտը ինքը ավարտում է շինության կառուցումը։ Օրենքի չիմացությունը հանգեցնում է նրան, որ տպավորություն է ստեղծվում, թե համայնքի ղեկավարը չի կարողանում այդ կառույցը քանդել կամ ոստիկանությունը պատշաճ չի կատարում։ Ես չեմ հավատում, որ այս դահլիճում կա մեկը, ով ցանկանում է, որ Երևանի փողոցներում ինքնակամ կառույցներ կառուցվեն։ Նիկոլայ Բաղդասարյանը ընդգծեց. «Չենք կարող մի ձեռքով թույլ տալ ինքնակամ կառույցները, մյուս ձեռքով ասենք, ինչու համայնքի ղեկավարը չի պայքարում»։ Եթե ոչ ասեք այս օրենքին, հետո չասեք, թե այս կամ այն համայնքի ղեկավարը կամ ոստիկանը չի պայքարում ինքնակամ կառույցի դեմ։ Իմ նախագիծը ինքնակամ կառույցների սողանցքի դեմ է, որը նախորդ իշխանությունը թույլ է տվել, որպեսզի Զանցարուն կարողանա կառուցել այդ ինքնակամ շինությունը։ Եվս մեկ հոդված CVKM կայքից Վլադիմիր Գասպարյանի գույքի վրա արգելանք է դրվել։ Նախկին ոստիկանապետն արդեն իսկ հրավիրվել է դատախազություն, ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի շրջանակներում իրականացվող ուսումնասիրության առնչությամբ։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի շրջանակներում իրականացվող ուսումնասիրության արդյունքում Հայաստանի Հանրապետության նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի գույքի վրա արգելանք է դրվել։ Տեղեկությունը Սպուտնիկ Արմենիային հայտնեցին դատախազությունից։ Գասպարյանը հունիսի 18-ին հրավիրվել է դատախազություն, բացատրություն ներկայացնելու։ Դատարանի որոշմամբ Վլադիմիր Գասպարյանի գույքի նկատմամբ կիրառվել է հայցի նախնական ապահովման միջոց, ասացին դատախազությունից։ Դատախազությունից հավելեցին նաև, որ հաշվի առնելով ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի շրջանակներում իրականացվող ուսումնասիրության գաղտնիությունը, այլ անձանց պատկանող գույքի նկատմամբ իրականացվող ուսումնասիրության վերաբերյալ տվյալներ չեն կարող տրամադրել։ Տարոն Չախոյանն իր Facebook-ի էջում գրել է. «Հիմա էլ Քոչարյանը հասարակությանը անառողջ անվանեց. Գոնե մեկդ կողքից հուշեք, որ երբ հասարակությանն անվանում է անառողջ, էլ թող չսպասի, որ այդ հասարակությունն իրեն ծափահարելու է. Իրենց տրամաբանությամբ բոլորը վատն են. Բոլորն անխտիր, իրենք էլ երևի երկնքից իջած հրեշտակներ են, ու այս անառողջ հասարակությունն էլ չի ուզում տեսնի իրենց հրեշտակի թևերը»։ Ու ի վերջո, էլի չպատասխանեց այն հարցին, թե ինչ վատություն էր արել այս ժողովրդին, որ նույնիսկ այսքան տարի անց իրեն ձայն չտվեցին։ Սիրելի հետևորդներ, շնորհակալություն մեր լրահոսին անդավաճան հետևելու համար։ Խնդրում եմ բաժանորդագրվեք ալիքին և տարածեք տեսանյութերը։ Ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզ համար։